Պարիվետներ բոլորին, դու լայքը դնում ես անպայման, բավ նոր թագրվում ես ալիքին, որ ես կազան վիդեոն վայելես, ու մի խոսքով այսօր մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր ջերմությունը բարձրանա ու դպրոց չգնանք։ Դե լայքը դնում ես, բավ նոր թագրվում ես ալիքին, այսօր ես կազան վիդեոն բաց չթողես։ Դե ինչ, արդեն մենք անցնում ենք վիդեոին, մի խոսքով ասում եմ, ես գնամ պապային ասեմ, в общем, որ ես հիվանդ եմ ու մի խոսքով այսօր դասի չգնամ։ Հիմա պետք է գնանք պապային հես ասենք, որ մենք հիվանդ ենք։ Արել նկարը նայեք, շանիշ բոցա, բայց սենյակը որտեղ է, եկեք հերթով նայենք, պապի սենյակը, չէ։ Էս լրիվ ուրիշ բան է։ Так, չկա ստեղ, էս մեկն է, չէ, էս գոռոժն է, գոռոժ էլ ունենք, դե էս դուրսն է, չգիտեմ, խի բացի, բայց դե։ Так, ուրեմն էս է մնում պապի սենյակը, հա, էս է։ Այլը պապին նայեք, նույն մեր տեսակն է, պրոստը մազեր աճած։ Ասում ենք, в общем, մենք կարող ենք այսօր տունը մնանք, ասում է, հեսա կտենանք, մի խոսքով, ու չափում է մեր ջերմությունը, հեսա։ Իսկականից, բայց ես հիվանդ եմ, 36,5, ասում է, դու լավ ես, պատրաստվի դպրոցին, ասում է, հա։ Հիմա մենք պետք է գնանք առաջադրանքներ կատարենք ու լուսավորումները միացնենք մեր սենյակի, որ, ահա, զրո ամբողջ մեկ աստիճան ավելանում է ամեն լույսը միացնելուց ու մնաց մի հատ լուսավորություն միացնենք ու էդ էլ էս մեկը կմիացնենք։ Ասես կտրտած տեսնում եք դուք, թե ես ինչեր եմ անում։ Ահա, ասում եք նորից չափի մեր ջերմությունը, 36,8 ա լինելու մեր ջերմությունը։ Տենանք 37 ոնց։ Չգիտեմ ոնց, բայց լավ։ Տենանք հələ կարանք, մնանք տունը, թե չէ։ Չէ, չթողես, մնանք տունը, հիմա պետք է գնանք սաղ տան լույսերը միացնենք։ Так, էսի մեկ, էսի երկուս, էսի երեք, ստեղ չորս, հիմա դուք տեսնում եք կտրած այդ մասերը, էս ինչեր եմ խոսում։ Վեց, էսի ու էս էլ յոթ, հա, էս էլ յոթ։ Ըհը, յոթ հատ միացրեցինք լույս։ Պետք է գնանք պապային նորից ասենք, որ մենք հիվանդ ենք։ Давай, давай։ Так, չափում է ինչքան 37,7։ Էսի արդեն տես բարձր ջերմաստիճան է, նու շատ բարձր չէ, էլի մոտիկանում է բարձրությանը։ Ասում է գնա, в общем, ընդմիջում արա, որ հեսա գնում ես, ու հիմա մենք պետք է հեսա, էսի դնենք միկրովալնովկեն, էփի ու խմենք էս տաք մեր կոֆեն, ինքը շատ տաք է լինելու։ Տաք կոֆեն արդեն վերցնում ենք, որ խմենք։ Պլյուս 0,5 աստիճան շատ լավ է։ Էսի բացում ենք, որ լողանանք մեր համար, որ տաքությունը ավելանա մեր, ըհը։ Վերջ, շատ լավ է, հիմա պապային արդեն ասում ենք, որ հիվանդ ենք, նորից չափի մեր ջերմությունը։ Так, էս խաղը ես հատուկ եմ ընտրել հիվանդ ժամանակ, որ խաղամ։ Так, չթողեց նորից մնանք տունը, հիմա պետք է մեր շորերը փոխենք։ Օ, էս ինչ շոր հագանք տան մեջ։ Պլյուս 0,5 աստիճան։ Так, так, տենանք ինչքան ենք լինելու։ Հենց։ 39, 47։ Ասում եմ, դու հիվանդ ես, վայ քու։ Էս արդեն շատ բարձր ջերմություն է, եթե ուզում եք ճիշտ իմանաք դուք։ Լավ, վերջին պատուհանը փակեմ, դուք չտեսեք այն մնացածը, որտեվ անկապ է լինելու։ Դրա համար ես այդ ինը պատուհանը փակեցի ու ձեզ վերջինը ցույց տվեցի ու չափում է նորից։ Давай, ինչքան ջերմություն ունենք։ Այ քու, հալա լավ, այդքան ջերմությունն է, ոնց կարա մարդ էլի դպրոց գնա։ В общем, ահա, էս է վառեցինք։ Տունը արդեն կարմրեց, էլ ստե նայեք։ Պետք է գնանք նորից ասենք, որ հիվանդ ենք, նորից չափի մեր ջերմությունը։ Արալի նայեք, արդեն բան է եղել, պապան էլ է կարմրել։ Давай, ինչքան ենք, ասել որ մնում ենք տունը։ 52,7 աստիճան, էդի վատ եք դուք, մարդը ջերմությունը ոնց կարա ապրի ընդհանրապես։ Սենց ասեմ, ջերմաչափը դաժե այդքան ցույց չի տա։ Արե լավ։ Հիմա պետք է մեր տնեան առաջադրանքների տետերը վառենք, որ տաքանանք։ Պլյուս 5 աստիճան, 50, այսինքն 57,7։ Իսկ շատ արդեն, պիտի տունը մնանք, շատ ջերմություն ունենք արդեն։ Էլի չի թողում տունը մնանք։ Լավ, պլյուս 10 աստիճան միկրովալնովկեն տրաքացրեցինք։ 67,7 ջերմաստիճանով ոնց կարա մարդ դպրոց գնա, ասա որ չեմ գնում։ Դե ասա որ չեմ գնում։ Ասում է դու հիվանդ ես։ Վայ։ Արա պետք է գնանք ավտոն պաժառ տանք։ Արա էս ինչ ենք անելու։ Արա ոնց արա օֆտուն պոժեր տանք։ Արես ինչ ան, էս ինչ արեց։ Հələ ոնց ա վառում ավտոն։ Որ էս ինչ ա լինելու, օրա գմբ։ Ավտո էլ չունենք։ Կներես, պապ ջան, բայց դե պետք է ամեն ինչ անենք, որ դպրոց չգնանք։ Որ էս քանի աստիճան ստացանք։ Էս ջերմաստիճանով եթե դպրոց ուղարկես, 100 աստիճանից բարձր է մեր ջերմությունը։ Ոնց կարանք տենց, 100 աստիճան է հենց։ Արա լավ, 100 է մեր աստիճանը, 97 լավ թող լինի, կլրացնենք 100։ Ծառերն ենք վառում մեր կողքի։ Դով այս սաղ ծառերը վառեցինք։ Էսի պլյուս 100 աստիճան, այսինքն 197.7, ու այդ ջերմաստիճանով եթե մենք նորից մնանք, ասում է դա ոչ մի բան է։ Դաժե դու ես վառվել, գլխիդ վերև էլի կրակ նայեմ։ Պետք է, в общем, այս չար մարդուն ասենք, որ բասեյնը մեր ամբողջությամբ լավա լցնի։ Ասում է կարաս լցնես, ասում է հա, բրո, հեսա կլցնեմ։ Ու մի խոսքով լցնում է լավա սաղ։ Ասում է հաջողություն ու արդեն վсё գնաց ինքը։ Պլյուս ինչքան՝ 300, 825 աստիճան։ Օ, էս ինչ ջերմություն ունենք մենք։ Չգիտեմ, այս ջերմությամբ ինքը ընդհանրապես ոնց է մնում, ինչ է անում։ Լավ, հələ եկեք մի հատ էլ չափենք։ Դավայ, ասա, որ գոնե այսօր մնամ։ 1022 աստիճան։ Վայ, ասում է, էդի բան չի լե։ Որ էս ինչ հանգել է իր հետևից։ Բայց ինչքան ջերմություն պիտի ունենամ, տնես որ դպրոց չգնամ։ Ա, տելևիզորով պետք է նայենք ինչա ու այդ կոդերը գրենք։ Ես տեսա արդեն կոդը։ Հիմա գրում ենք ինչա լինելու, տենանք։ Ու արա չասես որ տունը վառում է։ Արա չասես որ տուն, արա տունը վառում է։ Դպրոց չերթալու համար էլ ակրոստերը նայեք, տունը վառում է։ Սրա համար 1000 աստիճան պիտի ստանանք ուրեմն, մոտավորապես։ Հələ շատ դաժե, 1000, հա, 2000 աստիճան ստացանք։ Թող ջերմությունը մեր նորից չափի ու չհասկացա։ Ցույց չտվեց ինչքան ջերմություն ունենք մենք։ Հա, ոնց հասկացա, բայց դպրոց են գնում։ Արա չասես, արա արևը մոտիկացնում ենք երկիր մոլորակին։ Էսի ոնց ոչ միայն մենք ենք ջերմություն ունենալու, այլ նաև ամբողջ աշխարհն է ահա որ ջերմություն ունենալու։ Էհե, մոտիկացնում ենք արևը, լի քիչ-քիչ ինչ ալնում հայր։ Այս ինչ է կատարվում։ Դպրոց չգնալու խաթր էս ինչեր ենք անում։ Արա դավայ, արևը մոտիկացնում են քիչ-քիչ։ Հələ նայեք, էս ինչ է կատարվում։ Տենանք նորից դպրոց կգնանք, չնայած դժվար արդեն դպրոց գնանք։ Դավայ, դավայ։ Ասա որ գոնե այս անգամ դպրոց չեն գնում, այս անտեր բանից կպրծնենք արդեն։ Դավայ, հələ նայեք, մենակ արևն է երևում։ Էս ինչ ուժեր ենք ստացել, որ արևը մոտիկացնում ենք։ Պապան դե գոռում է, գնա։ Գոռում է, գոռում է, ասում է գնա դպրոց ու արևը փակում է սաղ աշխարհը։ Հայր, էս լայքի բաժանորդագրվեք անպայման Ալիքին։ Էս հիմա ինչ է կատարվում։ Վերջ, հաղթեցինք խաղը։ Պլյուս 5500 աստիճան։ Հələ նայեք, երկիր մոլորակը վառում է, վառվում է ավելի ճիշտ։ Ասում է, ինչքան ջերմություն ունեմ։ 8522 աստիճան, պատկերացնում եք դուք։ Ասում է, հա, ճիշտ է, դու կարող ես մնալ տունը այսօր։ Արա, այսքան պայքարեցինք, հələ ու ասի չմնա։ Ասում է, այո, այո, ինչն է, արա դրակեց, ինչն է լավ ավարտ։ Լավ, դու լայքի անպայման բաժանորդագրվի Ալիքին, հուսամ պես վիդեոն քեզ դուր եկավ, իսկ այսօրվա համար այսքանը։ Բոլորին պակա-պակա։